մեզ մոտ արդեն massամբ տեսնում եք հիմա մի քիչ կարող է ավել ջերմությունը բարձրանա, ավել տաք լինի, քան ինչ այս օրերն էր, բայց արևելյան նահանգներում այսինքն դժվար կացություն է տեղի ունենում եւ դրա համար այս վերջին ժամանակում 3 օրը ուրբաթ շաբաթ կիրակի օրը պատկերացրեք 20,000-ից ավել թռիչ քանսել եղավ, որտեղ հնարավոր չէր օդանավը նստի, բարձրանա եւ ես ուզում եմ այստեղ ցույց տալ, տեսեք հելիկոպտերով աշխատում են այս էլեկտրական լարերը միացնեն, հարյուրավոր այստեղ տեսնում եք առնվազն 65 հոգի մահացել է այս եղանակի այս ցուրտ դրության հետևանքով, տեսնում եք ձյունը հավաքել են, շենքերը ինչ որ փլվում է, այսպես ձյունի կամ այդ ցանտակ այնքան ծանրանում է accident, տեսեք հիմա այս մեքենան ուշադիր, եթե նայեք մեկ ուրիշ մեքենա գալիս է, կոնտրոլ չունի, հարվածում է, ինքն էլ վայր ընկնում այս փոսի մեջ, խոշոր տրակ եք տեսնում, շրջվել է այստեղ, բոլորը սրանք Թենեսիում 300 power poles կոտրվելն է, 900 որ աշխատում են ծառերը կտրեն կամ էլեկտրական աշխատանքը կատարվում է, այսպես տեսնում եք, դժվար կացություն է արևելյան նահանգներում, մանավանդ հյուսիս արևելյան տարածքներում, այսպես տեսնում եք ամեն տեղ դժվար կացություն է, տեսնում եք այսպես, փոթորիկ է տեղի ունենում, ցուրտ է եւ դրանքից պատկերացրեք էլեկտրականություն չունենակ, որը ստիպված են լինում հելիկոպտերով այս աշխատանքները կատարեն, Ամազոնի թրակն է, որ ապրանքներ պիտի տանի, տեսնում եք մնացել է, հարևանը դուրս է գալիս գնա, սուրճ է տանում հարևանի համար, այստեղ մեքենան նայեք, տեսեք ծան վրա չի կարողանում կոնտրոլ անի անձը, այսպես թոնաներով հավաքում են ձյունը քաղաքի միջից, որպեսզի մեքենաները կարողանան անցնեն։ Հիմա տեսնում եք տարբեր տեղ ինչ է կատարվում, ամենահյուսիսում տեսնում եք 16 աստիճան, դա Ֆարենհայթ 0-ից ներքև, 16 աստիճան 0-ից ներքև, մոտավորապես լինում է 26-27 աստիճան մեծ սանտիգրադով, պատկերացրեք 25-30 աստիճան 0-ից հասնեն։ Հարավային տարածքները տեսնում եք մոտեցած է 0 սանտիգրադի, այսինքն տեսնում եք 30, 34, 32 0 է, շատ մոտիկ է, բայց հյուսիսը տեսնում եք ինչ վիճակ է տիրում, Մինեսոտա 9 Ֆարենհայթ, որովհետև հյուսիսից Arctic blast, հյուսային բևեռից ցուրտը իջել է ներքև եւ շարունակվելու է մինչեւ սա շաբաթավերջ շարունակվելու է այս մինչեւ վիկենդ շարունակվելու, այսինքն դեռ ավարտի չի եկել, դժվար կացություն է, առավոտները խիստ կարող է ջերմաստիճան շատ ցած լինի, անգամ Թամփա 0-ի մոտ է լինելու կիրակի երկուշաբթի, որ դա ամենահարավային Ֆլորիդայի ամենաներքևն է, էլի տեսնում եք մասամբ ցուրտ է լինելու, ուրեմն դուք նկատի առեք ձեր վիճակը, եթե արևելյան նահանգներում բնակվում եք։ Ես ուզում եմ խոսել սպանության Ալեքս Փրեթի հետ դադարից հետո Իստրագիրը հովանավորում է Burbank Adult School-ն է հովանավորում։ 12 տարբեր դասավանդում է կատարվում, բոլոր դասավանդումները անվճար են, որտեղ Կալիֆոռնիայի նահանգը վճարում է դրանք եւ ավարտական են տալիս։ Այս ավարտականը նահանգն է տալիս, որ տանեք կարող եք ներկայացնել, երբ որ այդ տարբեր դասավանդումները այսինքն վերջացնել, ավարտել։
Central Avenue Pharmacy ովանավորում է ծրագիրը գտնվում է այստեղ տեսնում եք Կալիֆոռնիա փողոցի վրա է իրենց նոր կենտրոնը Sunland քաղաքում պիտի բացեն անում ամեն ինչ եղել է լայսենսները ճշտ են եթե դուք ապրում եք Sunland եւ հարագից քաղաքներում բնակվողներ եք շատ կարճ ժամանակ հետո կարող եք ձեր տեղերը այդտեղից վերցնել կամ գնալ վերցնել կամ զանգարեք ձեր տանը բերեն Մարգարյան փաստաբանական գրասենյակն է ովանավորում ծրագիրը եթե դուք վարձակալ եք վարձենեք բնակարան պետք է մաքուր լինի վարձակալին պետք է հանձնել մաքուր բնակարան եթե այդպես չի մուկ կա մրճուն կա միջատ կա այսինքն պահարանները բացում եք միջատները կնում գալիս են ցես պիտի հատուցում տան Այս հեռախոսը համարն է փաստաբանի հետ խոսեք դուք ոչինչ չեք վճարում եթե հաջողեց գումար վերցնի ձեզ համար հետո իրեն կվճարեք անվճար խորհրդակցության համար զանգահարեք ծրագիրը ովանավորում է Orange Shipping ովանավորում է ծրագիրը Orange Shipping ձեզ է առաջարկում մի ծանրուց իրենց հանձնեք երկրորդ ծանրուցը 50% զեղչ ունի այսպես Hollywood Sherman Way North Hollywood-ում գտնվող այդտեղ է գտնվում ձեզ մոտ նշանակեք ցանկություն ունեցաք զանգարեք խորհրդակցեք նաև գումար եթե ուղարկեք 1% եք վճարում եթե տանեն գումարը հասցնեն տանը 2% իսկ օթանավով նաև ծանրոց կարող եք ուղարկել $2.99 կվերադառնա Որևէ տեղում Մինեսոդա, Մինեսոդա նահանգում, ուրեմն Մինեապոլիս քաղաքում նախագահ 3000 զինվորական է ղրգել, որ այս անօրինականներին ձերբակալեն երկրից հանեն։ Սա շատ անսովոր էր, որովհետև Մինեապոլիս, Մինեսոդա քաղաքը ընդամենը մոտարապես 440,000 բնակչություն ունի։ Լոս Անջելեսը 4 միլիոն ունի, 1500 այս Border Patrol եւ IC ոստիկանությունը, Immigration ոստիկանությունը ղրգել են։ Անտեղ 3000 էին ուղարկել եւ դες ասեն էին նախապես նույն քաղաքում մեկ 37 տարեկան կնոջ վրա երեխա ունի կրակ են բացանում, մահանում է, երբ որ իր մեքենայով աշխատում էր հեռանար, իհարկե նախապես եկել էր խանգարիչ աշխատանք էր արել այդ Immigration-ի ոստիկանությունը որ աշխատում են մեքենան կանգնել էր մեջտեղը որ չկանան գնան իսկ հետո այս Alex Pretty մի անձնավորություն որ բուժքույր է nurse է հիվանդանոցում registered nurse է այս երբ որ այդ քաղաքում գնում են ուրեմն ինքը գալիս է եւ մխրճվում է այս հարցերի մեջ ամենայն դեպս եւ Ես հիմա քիչ հետո պետք է ձեզ ցույց տամ, որ իր մահից 11 օր առաջ, ոստիկանությունը կրակում է իր վրա 11 օր առաջ, նաև դուրս է գալիս, որ ես այստեղ ուզում եմ ցույց տալ, տեսնեք, հիմա անցնենք առաջ, սա ոստիկաններ են մեքենայի մեջ, ինքը մոտենում է, նախ թքում է, հետո քացով խփում, լույսը ջարդում է, այդ մեքենայի լույսը տեսակ կախվեց։ Ոստիկանը դուրս է գալիս Եվ իրեն է հարվածում, սա 11 օր նախքան իրեն վրա կրակել, իսկ հետո 11 օր հետո դուրս է գալիս ատրճանակ ունի մեջքին, որտեղ այս երկրում շատ նահանգներում դուք իրավունք ունեք ատրճանակ ունենալու, ատրճանակ չի օգտվել, բանավ իր մեջքին էր, իսկ նաև հենց նույն Մինեսոդայի Congresswoman, ուրեմն ներկայացնի տան անդամն է Իլհամ Օմար, որը հենց եկել է ինքը Սոմալիայից եկել է եւ 12 տարեկան է եղել, հետո այդտեղ սոմալացիներ շատ կան Մինեսոդայում։ Այստեղ գնում է համասարան եւ այլն կարողանում է հետո ընտրվի ներկայացնի որպես տան անդամ։ Իսկ երբ ներկայացնի տան անդամները միշտ հանդիպում են իրենց ում որ ներկայացնում են խոսում են այստեղ ինքը այդ շրջանի ժողովրդի հետ երբ բացատրում է ինչ է կատարվում եւ այլն մեկ հոգի հանկարծ մոտենում է այսպես տեսնում եք եւ իրեն վրա
թափում է, այստեղ տեսնում եք մոտիկից իրեն վրա տեղ է թափում, որը անվնաս է, բայց եւ այնպես apple cider vinegar քացախ է լցում իր վրա, տեսնում եք այս ինչպես լցրեն է եւ թափում է վրան։ Իրեն ձերբակալում է, սա 55 տարեկան անձնավորություն է, Anthony James, եւ նախագահ Թրամփը ասում է ինքն է մեղավոր, ինքն է այդ իրեն պատճառը, որ թափեն է, ինքը իր վրա է թափել, ասում է, տեսնում եք այստեղ probably ինքը սպրեյ արել իր վրա, բայց վիդեո կա, որ այդ մարդը գալիս է, ասում է ես ճանաչելով իրեն, բնականաբար ինքն այդ չի հավանում այդ ներկայացնի տան անդամին։ Իսկ հիմա բոլորը ում որ աչում տեսնում է Քրիստի Նոմ անունով այդ immigration-ին կամ այդ Department of Homeland Security ղեկավարն է այս կինը, փորձառություն բնավ չունի, միշտ դժգոհել են, որ անտեղյակ է այս կինը ասում է, որ ինձ նախագահն էր հրաման տվել, ինչ որ անում եմ, նախագահի հրամանով է կատարվում, հիմա իրեն խիստ քննադատում են երկու սենատոր, հետո երևի տեսնեք, երկու սենատոր Republican անգամ ասում են, որ պետք է հրաժարվի, որտեղ չգիտի ինչ անում, սխալ գործեր է անում, ինքը հիմա որ դժվար կացության է բնականաբար ասում է, որ նախագահն է, ասել ինչ որ անում ենք, նախագահի հրամանով է եւ նաև Միլլեր, նախագահի ամենամոտիկ խորհրդատուն, նրանք են ինձ ասել, որ այսպես, իհարկե երբ որ դեպքը պատահել էր, մեկ սխալ արտահայտություն է անում, որ այդ երիտասարդը 37 տարեկան, ում որ քիչ առաջ տեսակ ոստիկանություն ուզում էր ձերբակալել, հետո կրակում են երկու ոստիկան 10 փամփուշտ կրակում են իր վրա եւ մահանում է Alex Pretty անունով այդ նրսը ինչ որ կրակում են իր վրա, սկզբում ասել էր, որ գալիս է ատրճանակ է բերում, որ մեծ վնաս հասցնի ոստիկանությանը, այստեղ տեսնում եք եւ տեսնում եք ինչ վիճակ է, այդ անձին ձերբակալում են, ուրեմն նախապես այդպես արտահայտություն էր արել, քանի այդ անձնավորությունը ոչ ատրճանակ է օգտվել, ոչ եկեներ, ինչպես ուրիշները մխրճված են այս ցույցերին, եւ այստեղ տեսնում եք։ Հիմա նախնական Department of Homeland Security report ասում է federal officer-ները այդ տղայի վրա կրակեն են Border Patrol Agent եւ Custom-ի նաեւ, այսինքն երկու ոստիկաններ որ կրակել են, երկուսին հեռացրել են աշխատանքից, որը կրակել են այստեղ։ Եվ հիմա երբ նայում են, ամեն մարդ հիմա ձայնագրում է ամեն ինչ, եւ իրենք նաեւ ձայնագրել են, ասում են ուսումնասիրում ենք ամենայն դեպս այդ երկու ոստիկանին, որ կրակել են տեսակ այդտեղ հետո որ վայր են գցում, տեսնում են մեջքին ատրճանակը, բայց ատրճանակ երբեք չէր օգտվել, մեկ ոստիկան ատրճանակը վերցրել էր արդեն, երբ որ իրեն կետնի վրա են գցում։ Այսպես այս 37 տարեկան զոհին եք տեսնում, հիմա երկու սենատորներ, այստեղ այս ում որ տեսնում եք, այս սենատորը, Ալասկայի սենատորին եք տեսնում, այստեղ սենատորին եք տեսնում Ալասկայի Լիսա Մարքաուսկի տարիները սենատոր, իր հայրն էլ նաև Ալասկայի սենատոր էր, հետո նահանգապետ դարձավ, երկար տարի է ծառայում է, ասել է, որ այս կնոջը Քրիստի Նոեմին, որը Department of Homeland Security կամ ղեկավարն է, պետք է աշխատանքից Թրամփը հանի, նաև մեկ ուրիշ Թամ Թիլիս, մեկ ուրիշ սրան տեսնում եք, նա ասել է, սրանք ռիփաբլիկաններ են, բոլոր դեմոկրատները ասել են, որ այդ կնոջ աշխատանքից նախագահ հանի, երբ մեկ հարցազրույցի է հեռախոսով խոսում է նախագահը, ասում է այդ կինը, այսինքն Իլհամ Օմարը, որ ներկայացնի տան անդամ է,
Մինեսոդայից որտեղ իր վրա դեղ թափեց կամ քացախ թափեցին իր վրա, ասում այդ կինը սուտ է եւ ինքը երևի ինքը այդ աշխատանքը ինքը իր վրա թափեն է այդ, որ ասի ուրիշն է մեղավոր, ես ճանաչում եմ այդ կնոջը, այսպես անարգի խոսքեր ասում այդ կնոջ մասին, ամենայն դեպս այստեղ տեսնում եք ինչպես են վերաբերվում ոստիկանությունը մարդկանց հետ, ում որ տեսակ այս 5 տարեկան երեխա է, որ իրեն իր հոր հետ ձերբակալեն են եւ ուզում էին վտարեին այս երեխային ինքը երեխան այստեղ ծնված է, հայրը անօրինական է եւ իրենք Մինեսոդայից են, իրենց 3500 մայլ հեռավորություն տարեն են, Թեքսասում են, ուզում էին արտաքսել իրենց, մեկ դատավոր ասել է իրավունք չունեք իրեն եւ հորը հանեք, մինչև կաք դատարանում բացատրեք, որ ինչու տեսնում եք այստեղ պահեն են, հայրն է, երեխան քնեն է, ուրիշ ներկայացնի տան անդամ է, որ գնացել է այդտեղ իրենց այցելելու, իհարկե բնականաբար դեմոկրատը կգնա, որտեղ ռիփաբլիկանները հիմա այս վերջին ժամանակ, երբ որ Փրեթի, ինչ որ այդ երիտասարդին 37 տարեկան Ալեքս անունով նկատի առնելով, որ հրյա է այդ ում որը սպաներն են, այս իմիգրեյշնի անձիկ, հրյական կազմակերպությունները այնպես ճնշում բանացրին, որտեղ 29 ռիփաբլիկաններ բողոքեցին, որ ռիփաբլիկանները բնավ ինչ որ նախագահանում է չեն խոսում, դեմոկրատները բնականաբար ասում, եւ տեսնում եք 2 սենատորներ, հետո 7 սենատորներ դարձան, որ բողոքում են, որ ինչ է կատարվում, որովհետև հրյաները միշտ ավելի շատ կենտրոնացած են օրենսդիր մարմինները ընտրվեն նրանք, որ իրենց կհովանավորեն, նախագահն էլ կարևոր է, բայց ներկայացնի տուն եւ սենատը ավել կարևոր է իրենց այսպես ուշադրությունը սևեռված է իրենց վրա, եթե այսինքն իրենց ցանկությունը չկատարեն, հաջորդ ընտրությանը գումար են հավաքում եւ իդեմ աշխատում են անձնավորության եւ մի վիճակ են ստեղծում, որ անձը անպայման չընտրվի, դրա համար է, որ 29 ռիփաբլիկաններ բոլորը միացել են դեմոկրատների եւ 7 ռիփաբլիկան սենատոր միացել են լրիվ դեմոկրատ սենատորների, որ այս վիճակը անընդունելի է։ Ես պիտի դադարեցնեմ FBI-ը Ջորջիայում, հետո նրանից հետո օդանավներ ցույց տամ ձեզ, որ դեմ դիմաց դուրս են գալիս, իսկ ծրագիրը հովանավորում է Շահին Թուրն է հովանավորում ծրագիրը։ Շահին Թուրը ձեզ առաջարկում այցելություն Ժապոնիա 10 օրվա համար ամեն ինչը նկատի առնված է, հոթելը, ուտելիքը, օդանավը, տոմսը $3490, այսպես ճամփորդություն, այսպես մատչելի գնով չեք կարող գտնել, անպայման ձեր տեղերը ապահովեք։ Ծրագիրը նաև հովանավորում է դոկտոր Բարսեղյան եւ դոկտոր Մահտեսյան ատամնաբուժներն են հովանավորում։ Գտնվում են Ալիվ եւ Գլենոքս փողոցի ճիշտ հատման կետում, եթե որևէ հարց ունեք ատամների հետ, լինդի հետ, պրոթեզ պիտի տեղադրեք, նոր ատամնաշարերի կարիքը կլինի, այստեղ զանգարեք։ Երևան Post հովանավորում է ծրագիրը։ Եթե ծանրություն եք Հայաստան ղրգելու, այստեղ տեսնում եք նավով, կարող եք ուղարկել, նաև օդանավով, մի փաունդը $2.99 է։ Երևան Post նաև կարող եք դուք հնարավորություն կահկարասիկ ղրգել, շկաֆ ղրգել, մատրես ղրգել, սառնարան ղրգել եւ ուրիշ ինչ որ ցանկություն եք, մեքենա կարող եք FBI-ը գնացել է Ջորջիա նահանգում եւ 2020 թվին վերաբերող ընտրության տվյալները, դոկումենտները
վերցրելն է, որ ուսումնասիրվի, որովհետև նախագահ Թրամփը դեռ ասում է, որ ընտրության մեջ կեղծիք է տեղի ունեցել, ինքը Ջորջիայում պետք է ավել քվեներ ունենար։ Իհարկե այդ ժամանակ ձեզ հաղորդել էի, որ զանգահարում է նախագահ Թրամփը նահանգի այդ Ջորջիայի նահանգի ընտրության պատասխանատուին, որ ռիփաբլիկան է նաև, ասում է ես 11870 քվե կտիր ինձ համար։ Ինչպես եղել է, որպեսզի ինքը հաղթի, ոչ թե Բայդենը հաղթեր Ջորջիա նահանգում։ Իհարկե ուրիշ նահանգներ էլ հարկավոր էր իրեն, մենակ մի նահանգով չէր, բայց ամենայն դեպս մեկ-մեկ սկսում է զանգարել նրանք, որ ռիփաբլիկան են, միցև անեն, որ քվեարկությունը տարբեր լինի։ Այդ անձը, որ վերահասու է լինում ռիփաբլիկանը, որ էլեկշնի, ընտրության պատասխանատուն էր, իրեն ասում է, որ ես կարող եմ նորից հաշվարկել, բայց դա որ առավել քվե բերեմ, ասեմ դուք ավել քվե ունեք, չեմ կարող։ Երկու անգամ հաշվարկում են քվեները, տեսնում են ճիշտ է, հենց այդպես է Բայդենն էր հաղթել այդտեղ։ Անգամ իր արդարադատության նախարար, Attorney General-ի այս երկիրը, որ ինքը նշանակել է William Barr, որ այդ William Barr-ը նաև արդարադատության կամ Attorney General էր նաև Բուշի ժամանակ, նա ասում են նայենք, հետևեն ենք եւ ճիշտ է, հաշվարկումը ճիշտ է, որ շատ բարկանում է այդ William Barr-ը այդ վերջին օրերին հրաժարվում է իր աթոռից, որովհետեւ ասում է չեմ կարող ես գալ եւ ասել, որ դու ես քվե շատ ես ունեցել, այսպես հիմա բոլոր դրանք պատահում է, այդ ժամանակ չեղավ, հիմա նախագահը թվում է հիմա FBI-ին ուղարկել է, իր հրամանի տակ են, FBI-ին ուղարկել են, ինչ որ տվյալներ, դոկումենտներ կա վերցնեն։ Ես այստեղ ուզում եմ ձեզ ցուցադրել, հիմա տեսնում եք FBI-ն է գնում է 2020 թվականից տարօրինակ վիճակը, որ 5 տարի հետ գնան, ռեկորդները այնտեղից վերցնեն։ Հիմա այսպես տեսնում եք։ Եվ FBI-ը law enforcement activity, ուրեմն դատավորից վերցրել են իրավունք, որ գնան եւ այսպես ինչ որ այնտեղ տվյալներ են վերցրել, դոկումենտներ են վերցրել, որպեսզի վերանայեն։ Նախագահը մինչ հիմա նաև ասում է, սա այդ նահանգի ընտրության պատասխանատուն էր, ինչ որ ասացի ձեզ Republican, որ իրեն էր ասում 11870 քվե կտիր ինձ համար, որ ես մի քանի քվեով ես այդտեղ հաղթեմ։ Այսպես տեսնում եք։ Այս դերումով էր, որ այս կինը, որ այդտեղի դատախազ էր, քաղաքային դատախազ էր, նախագահին դատի էր տվել եւ մոտարապես մի 20 քանի հոգի նախագահի կողմնակիցների, որտեղ աշխատել էին, որ կեղծեն ընտրությունը։ Իհարկե այդ դատը, երբ որ ինքը ընտրվեց, բոլորը cancel եղավ, նախագահի դեմ դատերը բոլորը cancel եղավ, այստեղ այդ կինը սև կինը ինչ որ տեսակ Fanny Willis անունով կիններ, այսպես տեսնում եք FBI-ը ուրեմն այդտեղ Fulton County Atlanta-ում, այսպես տեսնում եք, եւ ինչ որ ասացի registration election այդ տարածքն է, ռեկորդները վերցրել են 2020 թվի։ Սա ասում է Fulton County պատասխանատուն։ Այդ տարի նախագահ Բայդենը մրցակիցն էր Թրամփի։ Այսպես տեսնում եք, նորից տեսնում եք այդ քարտուղարը նահանգային, որը ընտրության վերահասու անձնավորություն էր, Secretary of State Brad Raffensperger-ը եւ հունվարի 2-ին էր, որ իրեն զանգել էր, ինչ որ ցեզ ասում է, որ իրեն ասում է նայիր, ես
մենակ 11780 առավել քվեի պետք ունեմ, կարիք ունեմ եւ այդպես լինի, ես կհաղթեմ եւ ոչ թե Բայդենը կհաղթի։ Սա 2021 թվի, երբ որ ընտրությունը նոյեմբերին տեղի ունեցել 2020-ին։ Հետո այդ պատճառով որ նախագահին մատնահետ կվերցրան, եթե հիշում եք Բայդենի ժամանակ, որպեսզի այդ սխալ տեղի տալու, ճնշումներ բանացնելու եւ ընտրությանը խախտելու բերումով։ Բայց հետո որ ընտրվեց, ուրեմն նախագահին էլ չեն կարող տատի տային, եթե չընտրվեր նախագահ Թրամփը կարող մեծ դժվարությունների մեջ լիներ։ Ես ուզում եմ հիմա խոսել ձեզ ցուցադրել երկու օդանավներ Սան Անտոնիո, Թեքսասում։ Երկու օդանավ դեմ դիմաց են դուրս գալիս, այնքան խճողված է այս երկրում եւ պակաս ունեն նրանք որ աշխատում են, տեսեք այդտեղ Southwest օդանավը գալիս է դեմ դիմաց 115 մայլ ժամական, մտածեք դեմ դիմացը նույն գծի վրա դուրս են գալիս երկու օդանավը, հազիվ կարողանում են կոնտրոլ անեն իրենց այս երկու օդանավները եւ այստեղ տեսնում եք թավրից, ուրեմն այդ աշտարակի միջից ասում են կանգնեք, take off-ը cancel են անում, clearance-ը ասում եք, cancel take off, մի բարձրացիր ասում է Southwest-ին եւ Southwest-ը կանգնում է, ուրեմն չի բարձրանում օդանավը, թե չէ հետո իհարկե բարձրանում է գնում այդ օդանավը, երբ որ ճանապարհը մյուս օդանավը հանում են ճանապարհից։ Այսպես տեսնում եք, կարող էր մեծ դժբախտություն լինել եւ այսպես տեսնում եք օրը ավել լավ են համարում, ուրեմն փրկեն են այդ մարդկանց։ Ասացի հետո օդանավը իհարկե բարձրանում է Southwest-ը եւ հիմա Federal Aviation Administration-ը FAA-ը պետք է վերանայի, տեսնի ինչ էր պատճառը։ Բայց ամենայնտեղս այսպես դեպքեր հենց ինքը Federal Aviation Administration ասում է 2025-ին 1635 դեպք է ուզեցել տեղի ունենա, որ այսպես accident վթար է, մոտիկ է եղել, որ վթարը լինի եւ բարեբախտաբար չի պատահել։ 2024-ին, համեմատ 2024-ին 7%-ով ավել քիչ դեպք է պատահել, բայց դրանով հանդերձ 1625-ը պատահել է, գիտեք, այստեղ ամեն օր հազարավոր օդանավ բարձրանում իջնում է, պատկերացրեք մեկ տարվա ընթացքին ամենախճողված օդանավներով խճողված երկիրն է, որովհետև մոտարապես Ամերիկայում թռիչքները բարձրանում իջնում են, Ամերիկա մասամբ 40%-ն է ինչ որ աշխարհում թռիչք է տեղի ունենում։ Ես ուզում եմ նաև շարունակել խոսել մեկ գողեր, մեկ U-Haul truck են գողանում եւ ապրանքներով գողանում փախնում են, իսկ պոլիսը իրենց հետևում է, այստեղ տեսնում եք, Լոս Անջելեսում տեղի ունեցող դեպք է սա, այսպես տեսնում եք պոլիսը իրենց հետևում է, գնում է, հետո գողերը իջնում են, մի մեքենա են գողանում, հետո այդ մեքենայով են, այդ սև մեքենայով են փախչում, տեսնում եք այսպես, ամենայն դեպս կարողանում են իրենց հասնել, կանգնեցնել եւ այս գողերը, գիտեք, սովորաբար ֆիզիկապես նաեւ այս գողերը շատ ճկուն են, դուրս են գալիս օդանավից, փախուստ են տալիս երկուսին, հիմա տեսեք ճիշտ մեկ խաչմերուկում կամ intersection-ում 60 կիլոմետրով հարվածում է մեկ ուրիշ մեքենայի, հետո դուրս են գալիս, փախչում են, երկուսին կարողանում են ձերբակալեն, սա երեք գիշեր պատահել էր, երկուսին ձերբակալում են, մեկը անհետ կորել է, տեսնում եք ինչ հեշտությամբ պատը բարձրանում է, պատից թռչում են, իջնում են, այսպես տեսեք մյուս մեքենան է, ինչպես ջարդվել է, բարեբախտաբար
Մյուս մեքենայի միջում նաև անձը վնաս չի հասել, իրեն կարողանում է դուրս գա, տեսեք ինչպես ակսիդենտներ ինչ տեղի ունեցավ, նախապես յուհալովին փախչում, հետո մեքենայով եւ այսպես Լոս Անջելեսում տեղի ունեցող սա դեպքերին ցուցադրում էի։ Ես մի դադարվեցնեմ, երբ վերադառնամ Տաթարից շարունակեմ ծրագիրը մեկ ռիզորտ Ֆրանսիայում ցույց տամ ձեզ։ Տեսեք ինչ է պատահում։ Ծրագիրը հովանավորում է Primate Pharmacy հովանավորում է ծրագիրը։ Սա տեղատուն է Գլենոքս փողոց եւ Highland փողոցի ճիշտ հատման կետում է գտնվում։ Եթե տեղերի կարիք ունեք, կարող եք գնալ իրենց մոտ վերցնել կամ դուք զանգարեք բերեն ձեզ մոտ Highland եւ Գլենոքս փողոցի հատման կետում հեռախոս շատ հեշտ է 818 6000777 Ծրագիրը հովանավորում է Չոփորյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում Չոփորյանները 3 փաստաբաններ են եթե ավտովթար ունեցաք ակսիդենտ ունեցաք ձեր մտահոգությունները իրենց հանձնեք զանգարելով պաստարի վրա երևացող հեռախոսահամարին 818 244 47 Ծրագիրը հովանավորում է Ժորա Transportation-ն է հովանավորում Եթե դուք երեխա ունեք ուզում եք դպրոց տանել մեկը ապա վերադառնի տուն եթե ցանկություն ունեք Լաս Վեգաս գնալ եթե հարսանիք պիտի գնաք նշան դրեք ուրիշ խնջույք պիտի գնաք Փարթի եք գնում եւ նաեւ ուզում եք գնաք Սան Ֆրանցիսկո կամ ուզում եք գնաք Սան Դիեգո այս մեքենան կարող եք վարձել 7 հոգով գնալ ավելի հեշտ կլինի ավելի ծախսը քիչ կլինի Լաս Վեգաս կարող եք գնալ հեռախոսահամարները ձեր մոտ նշանակեք գրեք օգտվեք իրենց ծառայությունից Դոկտոր Parker Ջահանգիրն է հովանավորում ծրագիրը ալերգի եւ ասմայի մասնագետ է 30 տարի է Գլենդելում աշխատում է հեռախոսի համարը տեսնում եք 818 546 2626 խորհրդակցեք կվերադառնա Ֆրանսական Ալպս այդ սարերում ռիզորտ կա այսպես եւ հրդեհ է տեղի ունենում այդ ցուցադրենք հարյուրավոր մարդ ստիպված են լինում սա այդ սարերի մեջ է այս ռիզորտն է որ ստիպված են լինում փախչեն բարեբախտաբար որևէ մեկի վնաս չի հասնում թեև այս խոշոր հրդեհերը ինչ որ տեղի էր ունեցել այդտեղ ապահով հեռանում են այս հրդեհից Ես ուզում եմ խոսել ձյունակույտը կամ avalanche, որը տեղի է ունենում Քաշմիրում։ Քաշմիրը մի տարածք է, որ Հնդկաստան-Փակիստանի միջև է։ Այստեղ նաև բարեբախտաբար ոչ մեկին վնաս չի հասել։ Տեսեք ինչ հզոր է, ինչ չափի է, իջնում է այս avalanche-ը եւ մեկ քաղաք Քաշմիրում լրիվ ասացի Փակիստանի եւ Հնդկաստանի միջև լրիվ տարածքը այսպես դժվար կացության մեջ է դնում, բայց վնաս մարդկային վնաս չի լինում։ Ես ուզում եմ խոսել մեկ հիմա British Airways դեպի Լոնդոն գնում էր, օդանավը բարձրանում է, տեսեք ինչ է պատահում, ուշադիր նայեք, որովհետեւ այս British Airways անիվը վայր է ընկնում, տեսեք անիվը բացվում է, բայց օդանավը իր Լաս Վեգասից իհարկե գնում էր դեպի Լոնդոն էր գնում, անիվ վայր է ընկնում, բայց օդանավը շարունակում է իր ճամփորդությունը կամ գնացքը շարունակվում է, այստեղ տեսնում եք անիվը կարողանում է ապահով նստի այնտեղ, որտեղ հետևի անիվներից մեկն էր վայր ընկել, գիտեք, զույգ անիվներ կա ամեն կողմը, դրա համար կարողանում է Լոնդոնում նստել եւ ոչ մի վնաս մեկին չի հասնում։ Ես ուզում եմ նաեւ խոսել մեկ առյուծ։ Առյուծը Սան Ֆրանցիսկոյում հանկարծ հայտնաբերվում է եւ քաղաքի մեջ Սան Ֆրանցիսկո, տեսնում եք այսպես գեղեցիկ նայում է փնտրում է, երևի ուտելիք է փնտրում,
կարողանում են գալ եւ իրեն վանդակ բերում են, այսպես տեսնում եք, գալիս են եւ իրեն տանում են, որ սարերում Սան Ֆրանսիսկոյի Արվարձանում սարերում ազատ թողնեն, կարողանա շարունակի, այսպես տեսնում եք այստեղ։ Ես պիտի դադարեցնեմ եւ դադարից վերադառնամ Powell-ի մասին, այս Federal Reserve Board, կենտրոնական բանկի ղեկավարի մասին խոսեմ, ծրագիրը հովանավորում է Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը։ Hollywood Piano-ն Ամերիկա ամենախոշոր դաշնամուրի խանութն է։ Սրանից մեծը չկա, 600 դաշնամուր կա երկու հարկի մեջ իրենց խանութում։ 1928 թվականից աշխատում է Hollywood Piano-ն։ Որևէ տեսակ դաշնամուր, փոքր, մեծ, նոր, օգտագործված, բոլորը այնտեղ կա վարձելու, գնելու համար։ Դաշնամուր գնելու համար $500,000-ից մինչև $500,000 դաշնամուր կգտնեք այդտեղ։ Ծրագիրը հովանավորում է դոկտոր Թավանսին հովանավորում, աչքի վիրահատող բժիշկ է, 31 տարի աշխատում է, իր ամենանոր կենտրոնը բաց են արել Orange County-ում։ Orange County-ում իր նոր կենտրոնը բաց է արել։ Հեռախոսահամարը այստեղ է Glendale-ում, Jackson եւ Colorado Glendale Avenue-ն հատում են երեքը միտեղ, ճիշտ այդտեղ անկյունի շենքի մեջ է, եթե ագնոցի կարիք ունեք, վիրահատություն հարկավոր է, բոլոր այդ հարցերով այստեղ զանգարեք։ Ծրագիրը հովանավորում է Raffi's Market հովանավորում է։ Raffi's Market-ը Burbank-ում է, Glendale-ի արևանությանը պատրաստի ճաշ ունի, եթե դուք ժամանակ չունեք պատրաստելու։ Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե bankruptcy պիտի ֆայլ անեք, եթե հրդեհ է տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնեսի կենտրոնում եւ նաեւ accident ունենաք, զանգարեք այստեղ։ Court Furniture հովանավորում է ծրագիրը։ Court Furniture Ամերիկայի խոշոր ֆուրնիչերի խանութներից մեկն է, 100-ից ավել խանութ ունի Ամերիկայում, 339 նոր Central փողոցի վրա է գտնվում եւ Myrtle փողոցի հատման կետում։ Գնում եք այս խանութը, ասացեք, որ այս ծրագիրը տեսնելով գնացեք նոր մատրես գտնելու, գրասեղան սեղան աթոռներ։ Նաև Orange County-ում խանութ ունեն 405 Freeway եւ Euclid փողոցի հատման կետում, Santa Ana-ում խանութ ունեն, New York, Florida, բոլոր նահանգներում խանութներ ունեն, զանգարեք, տեսեք, որը կլինի ձեզ ամենամոտիկը։ Hugo Shipping հովանավորում է ծրագիրը, եթե մի բաքս իրենց հանձնեք, երկրորդ անվճար է գտնվում է Հոլիվուդում, հայկական Հոլիվուդը, Լոս Անջելես, այստեղ տեսնում եք Sunset փողոց, Լոս Անջելես կամ Հոլիվուդ, ինչպես որ բոլորը գիտեք, կվերադառնա։ Federal Reserve Board-ի նախագահը Powell անունով է։ Նախագահ Թրամփ ուզում էր իրեն աշխատանքից հանել, բայց հետո անդրադարձավ, որ չի կարող, որովհետև դա նախագահը նշանակում է այս կենտրոնական բանկի ղեկավարին, բայց ինքը հետո անկախ է մնում, որպեսզի կարողանան ճիշտ որոշում տան եւ ոչ թե նախագահների ցանկությունը, որովհետեւ եթե երբ տոկոսը, օրինակ Թրամփը հիմա ուզում է տոկոսները իջեցնի, իսկ տոկոսները եթե իջեցնում են առանց նկատի առնելով ընդհանուր բիզնեսը, հետո թանկություն է գալիս, ինչ որ եթե հիշեք մի քանի տարի առաջ այսպես եղավ, հանկարծ ամեն ինչը խիստ թանկացավ։ Հիմա կենտրոնական բանկը 7 ղեկավարներից երկուսը Թրամփն է նշանակել, ասում են, որ տոկոսները պիտի իջեցնենք։ Իսկ Powell եւ մնացածը, սա էլ Թրամփն էր նշանակել իր առաջին նստաշրջանում, բայց ասում է ես պետք է ճիշտ որոշում անեմ եւ հիմա հարմար չի տոկոսը, անցյալ տարի 2025-ին 3 անգամ տոկոսները massամբ իջեցրին։ Կենտրոնական բանկը գումարը տալիս է բանկերին, որ բանկերը, օրինակ Wells Fargo, Bank of America, Chase եւ այլն, որ նրանք մարդկանց երբ որ հարկավոր է, պարտք են վերցնում, պարտք են տալիս։ Հիմա իրենք
տոկոսը իջեցրել են 3.5, 3.75 է այս վարքյանից եւ մտածում են, իհարկե դուք կամ ես, եթե գնում ենք բանկից պարտք վերցնենք, բանկը մի 2% առնվազն ավելացնում է, եթե դուք լավ կրեդիտ ունեք, եթե ավել վատ է կրեդիտը կարող 3, 4, 5, 6% Bank of America-ն օրինակ կամ Wells Fargo-ն տոկոսը ձեզ ավել բարձր տան։ Ուրեմն եկել է համոզմանը, որ ամեն ինչ լավ է, եթե ձերք չտան ավել լավ է, բայց Թրամփը այդ հարցով բողոք ունի, ասացի իր երկու նշանակած անձիկ նաև ուզում էին, որ տոկոսը ավել շատ իջնի։ Այսպես տեսնում եք, այստեղ Powell-ին եք տեսնում, որ ասում է stable է կամ ստաբիլ է հիմա վիճակը, ավել լավ կլինի ձերք չտանք այս տոկոսներին, որովհետև անաշխատու մարդկանց թիվը մնում է 4%, 4.5%, որ շատ լավ է։ Մինչև այն ժամանակ, որ 5-ից ներքև է ամեն ինչ լավ է երևում։ Եթե անկործությունը բարձրանա, հետո տոկոսը կիջեցնեն, միշտ այսպես են անում, որ միցե բալանս պահեն, ասում է Powell-ը։ Իսկ ծրագիրը ուզում եմ շարունակել եւ ձեզ ուզում եմ ցուցադրել Սիսիլիում, Իտալիայում, տեսնեք հողաշերտը շարժումը, տեսեք մի մաս բնակարանները ծորն են ընկել, մնացած 1500 շրջապատի տներին ասել են, որ հեռանան այստեղից, որովհետև կարող է իրենց բնակարանն էլ այսպես թափվի 1500 Սիսիլի Իտալիա ասեն են։ Ես ուզում եմ հիմա ձեզ նաև ցուցադրել մի վիճակը, որ պրոպանի թանքեր կան եւ նաև մի գործարան լիթիում այնտեղ կա, միասին հրդեհ են ստեղծել, որ այստեղ եթե կարող եք տեսնեք South El-Monte, այստեղ մեր հարավում մասամբ կամ արևմուտք հարավ արևմուտքում տեսեք այս գործարանն է, որ հրդեհվեն է, ինչպես այդպես եւ տեսեք ինչ դժվար կացություն է դրել հարևաններին մի մասին ասեն հեռանան իրենց բնակարաններից, ամենայն դեպս սա El-Monte-ում տեղի ունեցող է։ Հարավ արևելքում, սա հարավ արևելքում, տեսեք ինչպես պայթում է, դա գազը շատ վտանգավոր է շնչելու համար, ամենայն դեպս թվում է մեկին մի դժվար կացության մեջ չի տերել, տեսնում եք փողոցում մեքենաներին կանգնեցրել էին, որպեսզի չմոտենան այս տարածքին։ Ես մի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից մի երեխա, որ բժշկական խնամքի կարիք ունի արևելքում, որ գիտեք խիստ ջուն է իջել եւ վերջավորությանը 7 քույր եղբայր շների մասին խոսեմ, իսկ ծրագիրը հովանավորում է դոկտոր Իբրահիմի հովանավորում է ծրագիրը։ Եթե թաթի տակ թաթի վրա, ոտքի վրա բերք է լինում, չի լավանում, անպայման օգնության կարիք ունեք, զանգահարեք այս հեռախոսահամարին, 4 կենտրոններ ունի, գտնվում է Orange County-ում, Commerce, Encino, Glendale, Glendale-ում 616 East Glen Oaks փողոցի վրա է։ Jackpot-ն հովանավորում ծրագիրը, Jackpot-ը ձեզ է առաջարկում հագուստներ, կոշիկներ, արտասահմանից բերված, պայուսակներ, անպայման այցելեք Jackpot եւ իրենց նոր, այս տեսնում եք կոշիկներն եք տեսնում, նոր առավել Եվրոպայից բերված այդ ապրանքները կարող եք տեսնել այսպես նորությունները գտնեք Jackpot-ում Pacific փողոցի վրա է գտնվում։ Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում, որ իրենք բաս ունեն, մինի բաս ունեն, ցես կտանեն, որպեսզի այնտեղ զբաղվեք այդ տարեցների կենտրոնում, ձեր հասակակիցների հետ
հեռացայինեք։ Անաշեգեֆն է ովանավորում ծրագիրը, ձեզ առաջարկում այս մեքենան, որ միս, միրգ, կանաչի, ինչ որ կա, դտում, բադնջար, ինչ որ ունեք, մանրացնում է սա, $19.99 է ընդամենը, կինը $40 ավել է, բայց իջեցրեն են, անպայման այցելեք, քանի որ տեղ ունեն այս տեսակը, Գլենոքս փողոցի վրա է գտնվում Անաշե գիֆտը կվերադառնա։ Սինսինաթիում մի փոքր երեխա, ում շատ վատանում է իր ծնողի հետ, ամբուլանս են կանչում, ամբուլանսը տանի, բայց այնքան ջուն է եկել, որ ամբուլանս չի կարող գնա։ Հիմա մեկ հոգի, որ գիտեք այս արևելյան նահանգներում անընդհատ գալիս են, ջունը մաքրում են, այդ յուրահատուկ սկրեյպերներով ջունը մաքրում են, ճանապարհ են բացում։ Դա գալիս է կես ժամ հեռու է հիվանդանոցը, անընդհատ ճանապարհը բացում է, ամբուլանսը հետևում է, ես ուզում եմ այստեղ ցույց տալ, որ մաքրում է, տեսնում եք մեքենան եւ ամբուլանսը իրեն հետևում է այսպես եւ կարողանում են հասցնեն երեխային հիվանդանոց, որպեսզի բժշկական խնամք ստանա, ամբուլանսը տեսնում եք մաքրում է, ամբուլանսը հետևում է, ճանապարհը բացում է ամբուլանսի համար, ու այսպես 30 րոպե տևում է, բայց եւ այնպես կարողանում են երեխային հիվանդանոց հասնեն եւ բժշկական խնամք ստանա երեխան։ Իսկ վերջավորությանը ես ուզում եմ ցույց տալ մի բնակարան հրդեհվում է 7 շանցակ է լինում այդտեղ։ Համ գալիս են տանում են, որ շելթեր տանեն, եթե ցուցադրենք, այստեղ տեսնում եք, այս շներն են, որ անցյալ տարի էր պատահել, հիմա 7-8 ամսական են այս շները, տեսնում եք, այսպես փոքրիկ են, 6 հատին մարդիկ գալիս են տանում են, նախապես փնտրում են, հրշեջները փնտրում են, ամենայն դեպս գտնում են այս ձագերին, իմ ասացի ամիսները անցել է, 6 հատին տանում են, մեկը մնում է այս ձագերից, եւ վերջավորությանը մի հոգի ամենաառաջինն էր տարել, գալիս է տեսնում այդ 7-րդ մնացել է, ամիսներ մնացել են, նրան նաև տանում է հիմա 2 եղբայրներ միասին այդ մարդու տանը զբաղվում են ամեն օր միասին, ուրեմն մենակ չեն, եղբայրները ուրախությամբ շարունակում են իրենց հաճույքը այդ տան մեջ։ Ծրագիր եկավ իր ավարտին, ցես կհանդիպեմ վաղը, մի շնորհանդիպում։